Նորայր Քարտաշյան եւ Մենուա Խումբ։ Օպերայի եւ բալետի թատրոնում այս համարով մեկնարկեց Լեոնիդ Ազգալդյանի հիշատակին նվիրված համերգը։ Հետո արդեն բեմը լցվեց ամենատարբեր խմբերի անհատների կատարումներով. Սյուզի Մելքոնյան, Սարերի Հովին Մեռնեմ, Կադանս, Տարիներ։ Հաղթական բերդպարով ներկայացավ վաստակավոր կոլեկտիվ պարի պետական անսամբլը, համարներ ներկայացրին Օպերայի և բալետի թատրոնի նվագախումբը, երգչախումբը, մեներքիչներ, տարբեր խմբեր ու անհատ կատարողներ։ Կարին ավանդական երգի պարի խմբի ղեկավար Գագիկ Գինոսյանը մասնակցել է ազատամարտին, ասում է ցավոք ջոկատին անդամագրվել է Ազգալդյանի զոհվելուց հետո։ Լեոնիդ Ազգալդյանի մասին ասում է, որ լայնախոհ հեռուն տեսնող գործիչ էր, քելբաճարի մարտերը դրա ապացույցն են։ Նա եզակի մարդ էր, որը իր սիմվոլական կազմավորումը չկոչեց ջոկատ, այլ կոչեց բանակ, շատ լավ հասկանալով եւ բարձրաձայնելով, որ այս բոլոր հաղթանակների թիկունքում պետք է կանած լինի կանոնավոր բանակը, գաղափարական բանակը, որը միայն կարող է ապահովել եւ Հայաստանի անկախությունը եւ իհարկե Արցախի ազատագրումը։ Ինձ փնտրեք ձեր մեջ, Լեոնիդ Ազգալդյանի այս բառերի վերնագրով ֆիլմ ցուցադրվեց նրա հիշատակին նվիրված համերգի ժամանակ։ Ֆիլմում ներկայացված է նրա անցած ճանապարհը։ Ֆիզիկոս, ռազմական գործիչ Լեոնիդ Ազգալդյանը Թիֆլիսում է ծնվել։ Երևանում նախնական կրթությունից հետո սովորել է Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանում և Երևանի պետական համալսարանում։ Ղարաբաղյան շարժման առաջին օրվանից որպես առաջատար ռազմական գործիչ մասնակցել է ազատագրական պայքարին։ 1990 թվականի փետրվարից վարել է Անկախության բանակի հրամանատարությունը, կազմակերպել է մի շարք շրջանների ինքնապաշտպանությունը։ Նրա անունը ամբողջությամբ կապված է ազատագրական պայքարի հետ։ Աննա Թամրազյան, Գևոր Քավակյան, Ձայնագիր։